Իսկ ո՞նց է քանելու։ Եսի քանդենք, ծես քանը։ Քաշեն գուսկը դա էլի չկտենք չասենք։ Տվես թազա թազա դեպքեր Դաղում է։ Հետներ է ստա։ Ապնաշետ պետ։
Նաշտա բողոցան ֆարը չի էսի։ Եկե ասել աստա հա էս։ Հա տակ է աստի։ Это Осанка зырки, кели? Ես եղա պապն ու շախկամը։ Չէ, պապն ու շախկամն եղավ էսի։
Որաս մեջ չի լնի, ասմա կլնի, ասմե կպոգվե էտի։ Ոգես է դուս է կարը։ Որը բանից կցեց է։ Չէ, պոգվեց, պոգվեց։ Ոգեց է Գնա, գնա, գո, բրունը տաշտ մարսը, գա բարսը. Ոկելու է, կտենաս, հեսա կգա, Hop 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 Papa ya onu mahpo Abi Սար, ասմեմ կպոգվի, ասմեք չէ։ Այս իչ գալա գալի, լսրա գալը նա ինդե։ Չէ, չէ։
Հայը հասնում էին։ Լավ արդեն։ Բարը ուրը թեքես կո թեքելա։ Հարությունյանը բան արեց, չէ՞, Պողոսյանի հետ հիվանդանոց են։ Հա։ Որ հիվանդանոց են ուղեկց է։ Երևան են տարել, հա, դրա համար իրանք են։ Շտապոցան ուղեկցել։ Ընդհանուր 5-ը վիրավոր դարավ։ Բաց եղել, բաց։ Հա, դե կարևոր կյանքների մտանք չլինի։ Տղեք այդ ժեշտը չեք ուզում, հանեք այսի, այսա, նայ, այսի, թե չէ ճիշտ ասում, կարա քերձի ու այսի վերսեն թեքենենյան, էլի, այդի։ Կանի։ Ah, rulle. Հետևի, չէ ճիշտ է։ Չէ, տակից մեջտեղ։ Տակից, տակից տեղ չկա, է ասում ա։ Ես եմ, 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 ես եմ,